Ես այն ընկերն եմ, որ սպիտակ մայկա պահել չգիտի։ Ու ես չգիտեմ մարդիկ ոնց են անում, որ իրանց սպիտակ մայքին սպիտակ է մնում։ Անկեղծ, դա իմ համար միստիկա է։ Մի շաբաթ հետո մայքիս վիզը դառնում է приятный лимонный, սաղին խաբում, ասում եմ, որ ձևն ա տենց։ Ես հիպի եմ, rest in peace։ Սպիտակ նասկին էլ եւ մենակ հագնելու օրն եմ իրան սպիտակ տենում։ Ես որ սպիտակ նասկի եմ հագնում, նես տպավորությամբ ոնց որ հողերի մեջով եմ քայլել։ Բոբիկ, կոշիկ չեմ հագել, սպիտակ նասկով քայլել եմ սաղ Երևանում։ Չէ, հարցը ինչ չի, ես իրան լվում եմ, ուղղակի լվալը բան չի փոխում։ Սպիտակ մայքով գնամ քաղաքից դուրս, հաջորդ օրը ինքը կարա любой գույն լինի, բացի սպիտակի։ Կարա լինի դեղին, մոխրագույն, սև, բայց սպիտակ It's impossible։ Բայց ինձ խորհուրդ տվեցին Savex Premium White-ը, խամրած սպիտակ մայք են տվեցի, սպիտակ մայքը ինձ հետ տվեց։ Նու եթե էսի սպիտակ ա, չգիտեմ։ Մի հատ խնդրում եմ, հելը ոնց ա, էլի սպիտակ էր գույնը։ Իդեալական ա ուղղակի, իդեալական։ Այս պահերին մտածում եմ, որ կախարդանք իրոք գոյություն ունի, գիտեք։